Ողջույն, եթերում Մոլորակ ռադիոն է։ Ձեզ հետ Հարավային դպրոցի առաջին դասարանցիներն են։ Մենք շատ ուրախ, արևոտ տրամադրություն ունենք։ Վերջապես վերջացրել ենք բառուսուցումը։ Արդեն գրել, կարդալ գիտենք։ Նաև մուտքագրել։ Վերջին քաղցր բառը կոնֆետն էր։ Ու կոնֆետ բառը սովորեցինք, կարդացինք։ Քաղցր հեքիաթ, կոնֆետի անձրևը։ Հեքիաթը գրել է Ջանի Ռոդարին։ Մի անգամ քաղաքում կոնֆետի անձրև էր գալիս։ Կոնֆետները կարկտի նման էին, բայց սպիտակ չէին, այլ գունավոր՝ կարմիր, կապույտ, կանաչ։ Մի տղա կերավ կանաչ կոնֆետը և տեսավ, որ խնձորի էր։ Մի ուրիշ տղա էլ կարմիրը փորձեց ու պարզվեց, որ դա էլ ելակի էր։ Վայ, իսկական կոնֆետներ են, ինչ լավն են։ Ուրախացան երեխաները ու արագ-արագ լցրին գրպանները։ Ինչքան էլ իրանք հավաքում էին, կոնֆետները չէին վերջանում, անձրևի պես թափվում էին։ Կոնֆետները շատ անուշ հոտ ունեին ու ոտքի տակ սառույցի պես խրթթում էին։ Դպրոցից տուն գնացող երեխաներն էլ հասցրին պայուսակները լցնել։ Տատիկներն էլ կոնֆետներով զամբյուղներ էին տանում։ Իսկական տոն էր։ Քաղաքում մարդիկ սպասում էին, որ երկնքից էլի կոնֆետներ կթափվեն, բայց կոնֆետի ամպ ոչ մի անգամ չի երևացել։ Ձեզ դուր եկավ, չէ՞, մեր քաղցր հեքիաթը։ Իսկ դուք ինչի՞ անձրև կուզեիք գար։ Այսօր այսքանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։